Պարոն Նահապետյան, նախ խոսենք ընտրություններից, ինչպես են վերադասավորվել քաղաքական ուժերը, դուք ինչպես գնահատեք գործընթացները եւ արդյոք իշխանապողության հնարավորություն կա։ Իշխանապողության հնարավորությունը կախված է մի հարցից, որքան մարդ կմասնակցի ընտրություններին։ Եթե մասնակցությունը նույնը մնա, այսինքն մնա 1,280,000-ի կարգի, որպեսզի եղել է 21 թվականի ընտրություններին, հավանականությունը 0-ի է ձգտում, որ իշխանապողություն տեղի կունենա, որովհետև վարչական ռեսուրսով եւ այլ բոնուսներով պայմանավորված գործող իշխանությունը այդ թվերի պարագայում միշտ վերարտադրվելու է։ Հիմա ըստ այդմ վերադասավորումները պետք է որ ուղղված լինեին նրան, որ մասնակցությունը խթանվեր։ Ես այս պահին անկեղծ ասած լայն ընդդիմադիր դաշտում նման վերադասավորումներ չեմ տեսնում։ Մենք բոլորին դեմ ենք շարժումը դիրքավորվում է այնպես, որ հենց ընտրություններին մասնակցել չուզեցող, չցանկացող քաղաքացիների հետ աշխատենք, նրանց խնդրենք, առաջնորդենք, գնանք դեպի ընտրատեղամասեր, քվեարկենք բոլորին դեմ եւ անենք քաղաքական համակարգի կարևոր 3 փոփոխություններ, որպեսզի իշխանապողությունից զատ Հայաստանում նաև փոխվի քաղաքական դաշտը ու քաղաքականության տրամաբանությունն առհասարակ։ Բոլորին դեմը զզված լավատեսների շարժումը, որը ընտրում են քաղաքացիներին, ովքեր եւս զզվել են այս իրավիճակից ու ուզում են ճեղքել այս իրավիճակը։ Մնացած քաղաքական ուժերը, չգիտեմ, հռչակում են կոնսոլիդացիայի կարևորության մասին, բայց կարծես թե կոնսոլիդացիայի իրենց մոտ չեմ տեսնում։ Խոսում եմ մի քանի ճակատով հանդես գալու մասին, ինչ կասեք, ինչ հնարավորություններ ունեն այս դեպքում 3-4 բլոկի մասին է խոսվում, որ կարող է ընդդիմադիր ճակատում ձևավորվել։ Դա բան է, միանալու իմիտացիաներն է, էլի։ Որ բոլորս կոչ են անում, որ բան, եկեք միանանք, իրանք բոլորը կոչ են անում, եկեք միանանք իրար, բայց դեռ առանձին են միանում իրար։ Չգիտեմ ինչ հաշվարկ ունեն, բայց ես գիտեմ, որ այսպես կոչված հատուկ անունի վերածված Գյումրու սցենար արտահայտությունը համապետական ընտրություններին վերաբերելի չի։ Ինչու՞։ Որովհետև համապետական ընտրությունների բնույթը ուրիշ է, համապետական ընտրություններում մարդիկ աղբավակող, ասֆալտ փռող ու տեղեկանք տվող չեն ընտրում։ Իրանք ընտրում են ընդհանուր կուրս հանրային պետական կյանքի, թե ինչպիսին է դա լինելու առաջիկա 5 տարում ու այդտեղ թաղի ծանոթի բարեկամի գործոնը էապես նվազում է։ Բայց ամեն դեպքում իշխանությունը մտահոգված է եւ ասում է, որ թույլ չենք տալու, որպեսզի Գյումրի երկրորդ սցենարը գործի, նախ ինչպես թույլ չեն տալու եւ ինչու է այդքան մտահոգված իշխանությունը, եթե կարծում է, որ մեծամասնություն կարող է կազմել։ Ես կարծում եմ իշխանությունը միշտ պետք է լինելու թշնամու կերպար, որ իր շատ չմոտիվացված ընտրողներին համոզի, որ այ բան, օրհասական վիճակը ձեռից գնում է, պետքա գաք միանաք, կանգնեք մեր մեջքին, որ լավ լինի, ընդհանրապես դրա համար ինքը հրեշի կերպար է նկարում, իսկ իրականության մեջ ես տեսնում եմ, որ իրենք բավականին արխային են։ Այսինքն չունեն այդ իշխանապողության վտանգի զգացողությունը, կարծում եմ մեծամասնություն կկազմեն։ Լարվածություն գուցե ունեն, խոճապ չեմ տեսնում։ Իսկ ինչ զարգացումներ կարող են լինել, որովհետև կանխատեսվում է, որ ռեպրեսիվ միջոցների են դիմելու, կալանավորումներ, այլ գործողություններ եւ բացի այդ նաեւ աջակցություն են խնդրում արևմուտքից, այս դեպքում ինչ կարող է տեղի ունենալ։ Տեսեք, ես վերելուծաբան չեմ, ես փոփոխությունների համար պայքարող մարդ եմ, ես չգիտեմ իրենք ինչ որոշումներ կկայացնեն, ես գիտեմ, թե որևէ որոշման պարագայում իմ նման մտածող մարդիկ իրանց կազմում նաև ես ու այդ թվում բոլորին դեմ եմ շարժումը ինչ են կանելու։ Ինչ է կանելու, ինչպես կարելի է դիմակայել այս ամեն ինչի։ Բռնաճնշումներին սկզբի համար պետք է թույլ չտալ, որ հանկարծ հակաժողովրդավարության իմիջ ձևավորեն ընդդիմության կամ դրա որևէ հատվածի շուրջ եւ այդ առումով ակլորանալու ինչ որ ավելորդ ընդ որում անիրագործելի ռադիկալ կոչեր հնչեցնելը չի նպաստում այդ գործին։ Երկրորդը կարծում եմ, որ բոլորին առածիով պետք է նույնը դառնա մարդկանց կոչ անել գնալու մասնակցել ընտրությունների։ Մնացածը արդեն
աշխատում է շախմատ կանոններով, կլինի քայլ, արդեն անում եք իր հակաքայլերը կմտածի։ Մենք տարբեր սցենարների համար մեր անելիքների շուրջ քննարկումներ ունեցել ենք, ինչ որ պատկերացումներ ունենք, քանի դեռ չեն ծրակել իրավիճակներ, դժվար է ասել, եթե սենց լինի, սենց ենք անելու, նենց լինի, նենց ենք անելու։ Մեր մտքում դա կա, ու չեմ կարծում, թե մեր մասով հեշտ է լինելու կոպիտ գործողությունների գնալը։ Փաշինյանը ներկուսակցական քարոզարշավ է իրականացնում, Արարատի մարզ, Արմավիրի մարզ են գնում, բնակիչների հետ են հանդիպում։ Շուտ չի սկսվել իրենց մոտ այս գործողությունները եւ ընդհանուր տրամադրությունները ինչի մասին են վկայում հասարակության մոտ։ Չեմ կարծում, թե որևէ մեկի համար շուտ է հիմա քարոզարշավ անելը, հիմա արդեն ձևավորվում է շանսերի համակարգը, թե ով ինչ շանսեր կունենա։ Նիկոլ Փաշինյանը բավականին աշխատասեր մարդու վարքատրսևորում, ու դա տարօրինակ չի, որովհետև իշխանությունը իր համար կյանքի եւ ազատության հարց է։ Երբ առաջին նախագահն էր կոչով հանդես եկել, ասում էր, որ ազգային փրկության հարցը պետք է միասնական մեկ ճակատով դուրս գալ եւ նա տեսնում է այն անձը, ով կարող է միավորել ընդդիմությանը, Սամվել Կարապետյանին, ինչ հնարավորություններ կա այս առումով։ Չգիտեմ, տեղյակ չեմ իրենց ներքին խոհանոցից, կարծում եմ, որ կոռեկտ կլինի նման կոչ անելու պարագայում Հայ ազգային կոնգրեսը առնվազն կամ արդեն միացած լինի որևէ խոշոր քաղաքական ուժի կամ հայտարարած լինի, որ չի մասնակցելու, քանի դեռ այդպիսի փաստ արձանագրված չի, քանի դեռ արձանագրված փաստն այն է, որ Հայ ազգային կոնգրեսը անգամ միայնակ մասնակցելու քաղաքական հայտ է ներկայացրել, չեմ կարծում, թե այդտեղ խոսելու բան ունեմ ես։ Իսկ մեկ ճակատով հանդես գալը ինչ կփոխի այս դեպքում ընտրությունների ընթացքի հետ կապված։ Ես կարծում եմ քաղաքացիների համար պարզություն կմտցնի, թե ինչ են ընտրում, կլինի իշխանություն, կլինի համահավաք ընդդիմություն եւ կլինի բոլորին դեմանը։ Ինձ այդ տարբերակը դուր է գալիս։ Եթե ընդդիմությունը կարողանա իր ամբողջության մեջ միավորվել ու այդպես ավանդական ընդդիմություն կոչվածը մի ճամբարով հանդես գա, դա կարծում եմ հետաքրքիր է։ Բոլորին դեմը չի միանա այս փուլում ընդդիմությանը։ Բոլորին դեմը բոլորին դեմ է։